քաղաքական շրջանակներում խոսում են, որ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանին հնարավոր է առաջիկայում անգամ ձերբակալեն, քանի որ նրա նկատմամբ իրականացված ավտոմեքենա շոուի նպատակը ոչ միայն նրան հնազանդեցնելն է ու արցախցիներին փողոցից հետ պահելը, այլ Ալիևի հերթական պահանջը կատարելը։ Հունիսի 21-ին, հիշեցնենք, քնչական կոմիտեն հատուկ ջոկատայինների հետ կոտրել էր Արցախի ներկայացուցչության դարպասներն ու արգրավել Շահրամանյանի մեքենան։ Մեկ շաբաթ առաջ նա հայտարարել էր, թե արցախցիներն իրավունք ունեն մասնակցելու շարժմանը։ Բագրատ Սրբազանի հետ հանդիպումից հետո էլ Ստեփանակերտի, Ասկերանի, Մարտակերտի համայնքապետերը կալանավորվեցին փաստաթղթեր կեղծելու, համայնքային գույք հափշտակելու շինծու մեղադրանքներով, իսկ Ալիևը գրեթե ուղիղ տեքստով վստահություն էր հայտնել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը կսանձի ռևանշիստներին։ Վստահ եմ, Հայաստանն այլևս երբեք չի փորձի որևէ ռազմական սադրանք իրականացնել Ադրբեջանի դեմ, թեև ռևանշիստները բավականին շատ են։ Մենք հետևում ենք վերջին զարգացումներին, տեսնում ենք, որ փորձեր կան մեր դեմ կրկին տարածքային պահանջներ ներկայացնելու, հայտարարել էր Իլհամ Ալիևը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։